շատ հաճելի զարմանք եմ ապրում եւ շատ ուրախ եմ որ մեր մասնակիցները լրջորեն են մոտենում այս մեր նախագծին եւ անկախ արդյունքից թե ովքեր կհաղթեն անկախ թվանշաններից անկախ ամեն ինչից ես շատ ուրախ եմ որ մեր հայ երիտասարդները հետաքրքրված են պարով Եվ ինչու՞ չէ ժամանակակից պարարվեստով, որը ինձ թվում է նրանց կյանքում դեռ շատ-շատ առիթներ եւ շատ անգամներ նրանց պետք է գալու։ Ինչ շատ դուր եկավ Ժաննայի եւ Պետրոսի կատարումը, անկեղծ ասած, սա արվեստ է, էլի, կոնկրետ չես կարող ասել, որ այսինքն ճիշտ է, սպորտային է համարվում, բայց նորից ուզում եմ կրկնվել, սա ինչ որ մի թռիչք բարձրություն չի, ով բարձր թռավ նա հաղթեց կամ բան։ Սա պար է, սա հոգեվիճակ է, որը որ այսօր կարող է մի կերպ արտահայտես, հաջորդ անգամ կարող է այն ինչ որ դու նախատեսել ես չկարողանաս հասցնել հանդիսատեսին։ Ես համարում եմ, որ կան շատ շնորհալի զույգեր, բնականաբար ոչ պարողների մասին է խոսքս, որ իրենց ամենօրյա կրտնաջան աշխատանքով մենք օրեցօր արդեն համերգից համերգ տեսնում ենք նրանց աշխատանքի արդյունքը։